Բարև ձեզ, եթերում անկախության սերունդ երիտասարդական հաղորդաշարն է։ Այսօրվա մեր հաղորդման ընթացքում դիտեք երիտասարդ գրական ստեղծագործողները խոսափող չունեն։ Վերարտադրողական առողջությունը մեր երկրում վտանգված է։ Այս երիտասարդները երաժշտական միջավայրում են դրական էներգիա ստանում։ Մինչ այս ամենի մասին խոսելը տեսնենք, թե ինչ իրադարձություններ են տեղի ունեցել երիտասարդական դաշտում նախորդ շաբաթվա ընթացքում։ Օրեր առաջ Երևանի պետական համալսարանի նորակառույց շենքում անցկացվեց Միս ֆակուլտետ գեղեցկության մրցույթը փիլիսոփայության եւ հոգեբանության ֆակուլտետների 11 գեղեցկուհիների մասնակցությամբ։ Մրցույթի կազմակերպիչները սահմանել էին Միս նրբագեղություն, Միս ժպիտ, Միս փայլ եւ այլ նոմինացիաները։ Մասնակիցներն արժանացան ժյուրիի եւ հանդիսատեսի ուշադրությանը, իսկ Միս ֆակուլտետ տիտղոսին արժանացավ փիլիսոփայության ֆակուլտետի ուսանողուհին։ Քաղաքացիական հասարակության ինստիտուտ հասարակական կազմակերպությունը մի խումբ այլ համախոհների հետ այս անգամ այց կատարեցին Արագածոտնի մարզի Աշնակ գյուղ։ Այցի ընթացքում տարբեր շրջաններից եկած երիտասարդները եղան Գևորգ Չավուշի թանգարանում, այցելեցին տեղի եկեղեցի եւ հնարավորություն ունեցան վայելելու Սասնա երգն ու պարը։ Ապագան քոնն է բարեգործական սոցիալական հասարակական կազմակերպությունը ԵԱՀԿ-ի Երևանյան գրասենյակի աջակցությամբ օրեր առաջ իրականացրեց երեխաներն ընդդեմ կոռուպցիայի միջոցառում։ Ծրագրի շրջանակներում երեխաները հակակոռուպցիոն թեմայով ավելի քան 200 նկար ներկայացրեցին, որոնցից 12-ը ճանաչվեց հաղթող։ Միջոցառման ընթացքում երեխաները ներկայացրեցին նաև մի անգամ պոլիկլինիկայում հակակոռուպցիոն ինտերակտիվ ներկայացում։ Ծրագրի նպատակն է իրազեկել կոռուպցիային առնչվող խնդիրների մասին աշակերտների շրջանակներում։ Օրեր առաջ տեղի ունեցավ Հայաստան համահայկական հիմնադրամի կազմակերպած 10-րդ հոբելյանական հեռուստամարաթոնը։ Այս անգամ հեռուստամարաթոնը կրում էր «Մեկ ազգ, մեկ ապագա» խորագիրը։ Մարաթոնի ողջ ընթացքում խոշոր նվիրատուները կարևորում էին այս միջոցառումը։ Ես կարծում եմ, որ ասա մեծ խնդիր է դրված երկրի համար եւ ես կարծում եմ, որ մեր համար առաջնային խնդիր պետք է լինի մեր ներդրում է կատարել հիմնադրամին, որպեսզի կարողանանք դարձնել մեր գյուղական վայրերը ավելի կենսունակ։ Հավաքված գումարը տրամադրվելու է Տավուշի մարզի եւ Արցախի Մարտունու շրջանի վերանորոգմանը։ Հայաստանի միջազգային կրթության ամերիկյան խորհուրդների Flex ծրագրի շրջանավարտները եւ Հայաստանի ամերիկյան համալսարանի անգլերեն լեզվի ֆակուլտետը համատեղ բեմադրում են Օլիվեր Գոլդսմիթի «Քայլ դեպի նվաճում» ներկայացումը անգլերեն լեզվով, որը տեղի կունենա դեկտեմբերի 6-ին եւ 8-ին ամերիկյան համալսարանում։ Ներկայացումից ստացված շահույթի մի մասը տրվելու է երեխաների զարգացման միջազգային կենտրոնին, իսկ մյուս մասը հատկացվելու է ամերիկյան համալսարանում կազմակերպվող ոչ ունևոր երեխաների համար անվճար անգլերեն դասընթացներին։ Եթե պետությունը պահելու գործոններից մեկը զարգացած տնտեսությունն է, ապա ազգը ուժեղ է այն ժամանակ, երբ հոգևոր արժեքներ է կրում։ Գրականությունը հասարակության շրջանում հոգևոր արժեքներ տարածելու միջոց է։ Ինչ է հուզում այսօրվա գրողին եւ ինչի դեմ է նա բողոքում։ Եվ դրանք հարթել են պետք, որպեսզի կարողանանք այս կյանքում դիմակայել։ Այստեղի հիմնական դժվարությունը կանում է նրանում, որ ոչ բոլոր մարդիկ են կարողանում քեզ ընդունել ու հասկանալ քո ներաշխարհը։ Իսկ ավելի դժվար է այս պահին, որովհետև այժմյան երիտասարդությունը շատ դժվար է հասկանում դա, որովհետև քիչ են կարդում։
Քանի որ այսօր կա նաև մի հաճելի օգտակար, բայց նաև իրեն վնասակար կողմ ունեցող երևույթ, երբ որ մեր երիտասարդները լեզուներ գիտեն, դա ավելի հիմա հեշտ է, քան ասենք տարիներ առաջ էր, եւ այդ լեզուների իմացության շնորհիվ նրանք կարդում են օտար գրողների եւ նմանակում են։ Երկուսից էլ։ Այսօր կան ստեղծագործողներ, ովքեր նաև լավ միջոցներ ունեն ինքնարտահայտվելու եւ գրքերով հանդես գալու, բայց կան շատ հաճախ ավելի մեծամասնություն են կազմում նրանք, ովքեր գրում են, բայց չունեն հասարակությանը գրքերով ներկանալու հնարավորություն։ Հիմնական խնդիրը ստեղծագործող երիտասարդների չարտահայտված մնալն է, այսինքն դու կարող ես գրել բանաստեղծություններ, գրել տարբեր ժանրի ստեղծագործություններ, բայց արդյունքում չլսվել եւ չունենալ ինքնարտահայտվելու հնարավորություն։ Այսօր մենք ունենք գրական ժառանգորդության շատ հեռանկարային դպրոց, ունենք երիտասարդներ, ովքեր կանխագուշակում են մեր գրականության վաղվա օրը։ Եթե ընթերցանության ճգնաժամ է, եթե գիրքը չի վաճառվում, եթե գրախանութներ չկան, եթե այսօր արժեքային համակարգը գլխիվայր շրջվել է, ուրեմն պիտի ինչ որտեղ կարողանաս նաև ոչ թե պարտադրել, այլ կանոնակարգել այն գործընթացը, որը պիտի տանի ոչ թե գրականությունը դեպի փակուղի, դեպի մայրամուտ, այլ պիտի տանի դեպի հետագա բնական զարգացում։ Ես անկեղծ ասած հավատում եմ, որ մեր գրականության վաղվա օրը հանձին այսօրվա մեր երիտասարդ գրողների շատ ապահով հուսալի ձեռքերում է։ Երիտասարդի ցանկացած հաջողություն նկատվում եւ գնահատվում է այն դեպքում, երբ հզոր է պետությունը։ Իսկ մեր բնակչությունն այսօր տարեց տարի նվազում է։ Երիտասարդներս այստեղ էլ շատ գործ ունենք անելու։ Հիմնական ուղղությունը, որը որ մենք ունենք մեր ուրեմն ծրագրում նախատեսած, դա երիտասարդների հետ աշխատելն է եւ մասնավորապես երիտասարդների վերարտադրողական առողջության հարցերի արձածումը եւ այդ առողջության հասանելի դարձնելը երիտասարդների համար։ Այնպես որ իրենք զերծ մնան տարբեր տիպի առողջական խնդիրներից, ստանան ճիշտ ժամանակին խորհրդատվություն, կարողանան պլանավորել իրենց սեռական կյանքը եւ անհրաժեշտության դեպքում դիմեն համապատասխան մասնագիտական օգնության։ Մենք իրականացրեցինք 2005 թվականին հետազոտություն, որը որ ցույց տվեց ուրեմն հետաքրքիր ցուցանիշներ առաջ եկան,
որոնցից օրինակ մեկը նա էր, որ առաջի սեռական ուրեմն փորձի տարիքը իջել է համեմատած նախկին տարիներին։ Տղաների մոտ դա իջել է մոտավորապես 2 տարով, իսկ աղջիկների մոտ մոտավորապես 1 տարով, ինչը նշանակում է ավելի մեծ ռիսկային գոտի մինչև ամուսնանալը եւ ինչը նշանակում է ավելի մեծ ռիսկայնություն վերարտադրողական առողջության հետ կապված։ Այսօր միավարակագիրների 40%-ը երիտասարդներ են։ Իրենք 40%-ը ընկնում են 16-ից 30 տարեկան միջակայքում։ Իրազեկվածության մակարդակը շատ ցածր է երիտասարդների մոտ վերարտադրողական առողջության մասին, տեղեկատվության դաշտը առանձնապես զարգացած չի եւ այս դեպքում կարեւոր է լրագրողների դերը, որ պարբերաբար անդրադառնան այս խնդրին։ Եվ շատ ողջունելի է նաեւ, որ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը, ես որքան գիտեմ, շուտով պետք է իրականացնի դասընթացներ հենց լրագրողների համար, քանի որ հենց իրենք լրագրողները պետք է որ ավելի տեղեկացված լինեն եւ դա կնպաստի նաեւ, որպեսզի գիտակցեն կարևորությունը եւ առավել հաճախ անդրադառնան այս խնդրին։ Ծրագրի շրջանակներում մենք նախատեսում ենք հիմնել 32 կենտրոն, ապահովելով երկրի ամբողջ ծածկույթը, այսինքն մոտավորապես ամեն մարզում մենք ունենանք 2-ից 3 կենտրոն։ Կենտրոնները առաջին հերթին զինված են լինելու ապահովելու խորհրդատվություն երիտասարդներին, տարբեր նյութերի միջոցով, տպագիր, ինտերնետային էջում զետեղված նյութերի, իսկ անհրաժեշտության դեպքում նաև բժշկական օգնություն։ Գտնում եմ, որ ամենամեծ խնդիրը, որ այսօր կա երիտասարդության մեջ իր խնդիրների լուծման համար, դա հոգեբանական սպեկտրն է, որովհետև երիտասարդները ելնելով մեր ավանդույթներից նրանք իրենց այդ սեռական խնդիրները օրինակ չեն ուզում լուսաբանեն եւ ծնողների հետ այդ հեռավորությունը, շատ առկա է եւ կարծում եմ, որ երիտասարդների գաղափարը եւ երիտասարդը երիտասարդին օգնելու գաղափարը շատ կարեւոր եւ շատ արդյունավետ կաշխատի։ Առաջին հայացքից ընտանեկան անդորից բավական հեռու է կիսախենդ կիթառն ու ընդվզող երաժշտությունը, սակայն այստեղ էլ մենք ենք, նույն երիտասարդներս, առօրյա հոգսերից լիցքաթափվելը անկասկած առողջարար է։ Խումբը գործում է սեպտեմբերի 1-ից այս թվականի ու ոճային ուղղվածություն որպես այդպեսին չկա մեր խմբում, այսինքն մենք նվագում ենք տարբեր ոճերի երաժշտություն, սկսած ռոկից, պանկ ռոկով, նույնիսկ ջազ, բլյուզ։ Խումբը գործում է մոտավորապես կես տարի, 6 ամիս, բայց դրանից առաջ բոլորս փորձել ենք մեզ տարբեր բեմերում, ուղղակի հավաքվել ենք իրար հետ արդեն 6 ամիս է, ու կան տղաներից ոմանք, որ ունեն ուրիշ կրթություն, ոչ բոլորն են մասնագիտական, բայց մեր համար առաջնայինը երաժշտությունն է։ Երգերը կատարում ենք տարբեր ոճերի, օրինակ լեզուն դրա լինում է եւ հայերեն եւ անգլերեն, երգի հեղինակն է եւ երգի եւ երաժշտության հեղինակը հենց Արմինեն է, երգչուհին, ու մեր ոճը, սենց կարելի ասել pop rock կամ soft rock այդ ոճերի մեջ ընկած է։ When
ստեղծվել է ամառվանից, ես արդեն երաժիշտներ եմ հավաքել, բայց որպես ասենք փորձերով, ասենք միացյալ փորձերը արդեն սկսել են մոտ մի ամիս առաջ։ Խումբը նվագում է heavy metal ոչ, heavy metal hard rock։ Կատարում է cover-ներ Black Sabbath, Dio, այդպես տիպի։ Սեպտեմբերի 1-ին մենք արդեն առաջին համերգը ոնց ասած թեթև մի 4-5 երգ ներկայացանք ռեինկարնացիա խմբի հետ, այնուհետև Հայաստանի անկախությանը նվիրված համերգին Դոմ Մոսկվի կտուրին համերգ տեղի ունեցավ, որտեղ մենք նույնպես ներկայացանք, այնուհետև նվաճվեցինք սոլնի համերգ, հետո Halloween եւ այժմ շուտով կլինի երկրորդ սոլնի համերգը։ Համերգներ շատ ենք ունեցել, եւ թե առանձին, եւ միասին, մայիս ամսին մասնակցել ենք մարզերում շատ մեծ համերգների։ Համագործակցելով Firewind-ի հետ պատրաստում ենք միացյալ համերգի դեկտեմբերի 15-ին։ Ուրիշ ավելի մեծ հին ռոք խմբեր հովանավորում են, փորձում են օգնել ամեն կերպ նոր զարգացող խմբերին։ Այդպիսի փառատոններ կան, գիտար ֆեստիվալներ են տեղի ունենում եւ այլն, տեղի ունեն մեծ համերգներ են գերական։ Այդպես համագործակցում են բոլորը, քանի որ շատ չեն այդպիսի երաժշտություն լսողները, իրանք իրար հետ փորձում են համագործակցել եւ միացյալ ուժերով ինչ-որ բանի հասնել։ Կարծում եմ կստացվի մեզ մոտ ինչ-որ բանոյ հասնել։ Վերջերս Վրաստանից խմբեր են եկել, մենք իրար հետ շփվեցինք, փոխանակվեցինք մեր կոնտակտներով ու մենք որոշում ենք, հիմա մտածում ենք գնալ Վրաստան, իրանք գան այստեղ, բայց դա դեռ մշակման մեջ է այդ ծրագիրը, տեսնենք ինչ կստացվի, բայց այո, համագործակցություն իհարկե հնարավոր է։ Այժմ շատ եւ շատ պակասել են։ Օրինակ մի քանի տարի առաջ ավելի բարդ էր ինչ-որ խումբ կազմել, ինչ-որ տեղ համերգ կազմակերպել, հետո արդեն առաջացան այս ակումբները, բոլոր ռոք ակումբները, ջազ ակումբները, որտեղ ելույթ են ունենում տարբեր խմբեր եւ տրված է այդ հնարավորությունը։ Եթե խումբը որակյալ է, ինքը կարող է նվագել ակումբում, սկսում է ակումբից, հետո մասնակցում է ֆեստիվալների եւ այդպես ճանաչվում է։ Փոխելը այն կլինի, որ ասենք թե լինեն մարդիկ, ովքեր մեր հետ համագործակցելու, աջակցելու, ոնց որ ասած այս ճիշտ խորհուրդներով մեզ ոնց որ առաջ տանեն։ Հանգիստ, ուրախ եւ անհոգ կերքեն շատերը, եթե իմանան, որ երկրում տնտեսությունը կայուն է, հոգեվոր կյանքը հարուստ, իսկ ընտանիքը առողջ։ Յուրաքանչյուրս մեր պետության մի մասնիկն ենք, առողջ եւ ուրախ դարձնենք այն։ Ձեզ հետ անկախության սերունդներ եւ Շուշան Հովհաննիսյանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։